գանգատները ի հայտ են գալիս այն ժամանակ, երբ հաճախ հիմնական, երբ որ արդեն ցիռոզը կա, այն էլ բարդացած փուլում։ Այսինքն մենք հանդիպում ենք հաճախ այդ պացիենտների հետ ցիռոզի բարդությունների փուլում, երբ նրանք արյունահոսեցին կերակրափողի լայնացած երակներից, ինչու, որովհետև լյարդի այդ պրոցեսները հանգեցրին կերակրափողում երակների լայնացմանը, կամ արդեն նրանց մոտ գիտակցության ինչ որ շեղումներ են, խանգարումներ են, որովհետև լյարդի աշխատանքի խաթարումը բերում է ուղեղային երևույթներ եւ այլն։ Եվ այդ մարդը շատ է զարմանում, երբ դուք սկսում եք իրեն հարցնել 20 տարի, 30 տարի առաջ, այս ինչ դաջվածք է ձեզ մոտ։ Նա ասում է, սա ինչ կապ ունի, ես 6 ամիս առաջ գնացել եմ ատամնաբուժի, գուցե այդտեղ եմ վարակվել։ Բայց մենք գիտենք, որ վարակումից հետո առնվազն տասնամյակ է անցնում մինչև ցիռոզի զարգանալը, այսինքն եթե նա եկել է արդեն ցիռոզի փուլում, ուրեմն նա վաղուց է վարակվել եւ հավանաբար հենց այն դաջվածքը, որ նա բանակում օրինակ արել է առանց ախտազերծման, դա է եղել պատճառը վարակման։